Հայաստանի արտաքին քաղաքականությունը բոլոր ուղղություններով ձախողվել է։ Մակրոնն էլ վերկացավ մի օր, ինչպես ողջ իր այս տղամարդկությունը ցույց տվեց, ասեց, Ադրբեջան ահաբեկիչները օգտագործում են, դեռ հələ Ադրբեջանը պատասխան կտա։ Երկրորդ օրը այդ մարդը մոռացավ, ինչ էր ասում, ինչ ահաբեկիչ, ակնհայտ է, որ տարածաշրջանում պայթյունն է լինելու։ İlham Aliyev-ը իր պետությունը տանում է կործանման հանուն անգլո-սաքսերի եւ այսպես ասած սիոնիստական ուժերի եւ ռեժիմների գաղափարների եւ շահերի։ Հայաստանի դիմադիր ուժերի ցավոք սրտի տեսակետներն էլ կարծես այդքան չեն առանձնանում հստակությամբ։ Բարձրաց իրավունքի վիտաղավարում հյուրընկալել ենք միջազգանագետ Գրիգորի Խոր Բալասանյանի իշխանակացում պարոն Բալասանյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Բալասանյան, երեկ Նիկոլ Փաշինյանը ասուլիսով հանդես եկավ, նաև անդրադառնալով մի շարք հարցերի, չգիտեմ դրանից որոնք էին նորություն, որոնք չէ, դուք երևի ավելի հստակ կնշեք, սակայն հատկանշական էր ՀԱՊԿ-ի հետ կապված անդրադարձը, որին այսօր պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը եւս ազգային ժողովում անդրադարձավ, նա ըստ էության վերահաստատում է, ասում է ՀԱՊԿ-ից Հայաստանը չի պատրաստվում դուրս գալ, բայց մենք մտահոգված ենք, որ Հայաստանից դուրս եկողներ կան, արդյոք նկատի ունի Նիկոլ Փաշինյանին, թե իրականում ՀԱՊԿ-ից պատրաստվելու, այսպես ասած, դուրս գալու նախադրյալներ կան։ Անկեղծ ասած, ես երեկ նայել եմ մամուլի ասուլիսը եւ ինձ համար ես անդադ փորձում եմ ինչ-որ պատճառատևունքային կապ գտնել, ինչ է նշանակում, մենք ՀԱՊԿ-ից դուրս չեն գալու, բայց ՀԱՊԿ-ը կարող է Հայաստանից դուրս գալ։ Դրա նման ձևակերպում նոր է դրվել շրջանառության մեջ, բայց ըստ էության գումարելիների տեղը փոխելուց գումարը չի փոխվում։ Եթե նման խոսակցություն կա, նշանակում է այդ պլանը կա այսօր արդեն դուրս գալու ՀԱՊԿ-ից, եւ այն, որ գլխավոր քարտուղարի տեղակալի հաստիքը Հայաստանը չվերցրեց պաշտոնը, հենց վկայում է այդ մասին, որ Հայաստանը պատրաստվում է փոխել իր աշխարհակաղակական դաշնակցին եւ աշխարհակաղակական կենտրոնի փոփոխությունը ցանկանում անել, եւ նաեւ ռազմական դաշնակցի փոփոխությունը ցանկանում անել, բայց սա հղի է լրջագույն հետևանքներով եւ վտանգներով, եւ Հայաստանը այսպես այն վիճակում չէ, որ մտածի ռազմական դաշնակից փոխելու մասին։ Ինչպես են պատրաստվելու դուրս գալ։ Հա, այսինքն մեզ այնքան վատ պահենք, մինչեւ մեզ դուրս հրավիրեն այնտեղ։ Մեզ ոչ ոք չի հանելու ՀԱՊԿ-ից, դա մենք պետք է հստակ ֆիքսինգը մոռանանք։ Հայաստանի նման փոքր երկրները մտնում են նման ռազմաքաղաքական դաշինքների մեջ առաջին հերթին իրենց անվտանգությունը պաշտպանելու եւ ընդհանուր անվտանգային անձրևանոցի տակ լինելու համար։ Եվ այսպես նախադեպ չկա, երբ որ երկրին հանել են ինչ որ համակարգից, այսպես պատկերավոր ասած, իրեն վատ պահելու համար, բայց կան դա բավականին նոր նախադեպեր, երբ որ երկրին նկատմամբ հենց իրեն իր դաշնակիցները պատժամիջոցներ են սահմանել, Թուրքիա, Միացյալ Նահանգներ հարաբերություններ ՆԱՏՕ-ի շրջանակներում, Հունաստան-Թուրքիա հարաբերություններ ՆԱՏՕ-ի շրջանակներում մենք շատ ենք տեսել։ Եվ պետք չի հասցնել այն աստիճանին, երբ որ ՀԱՊԿ անդամ երկրների շրջանում կսկսվի շրջանառվել այն թեզը, որ արդեն երևի թե ինչ որ ձևով պետք է Հայաստանի նկատմամբ ինչ որ գործընթացներ սկսել, որպեսզի Հայաստանը իրենց պատկերավոր ձևակերպումով ասած, կամ Հայաստանին իր տեղը ցույց տան, կամ Հայաստանը սթափվի եւ հասկանա, որ աշխարհակաղակական այս իրավիճակում ռազմաքաղական դաշնակցի հետ նման քայլերը չի անցնում։ Այո, հնարավոր է, որ դու լինես նեղացած, հնարավոր է, որ քո դաշնակցի հետ ունենաս տարաձայնություններ, հնարավոր է, որ ինչ-որ տարընթերցումներ լինեն տարբեր հարցերի հետ կապված, բայց տարընթերցում մի անգամ կարող է լինել, եւ դա համարեն դե մարդը դեմարշ է անում երկիրը։ Հայաստանը հրաժարվում է զորավարժություններից իր տարածքում, հա, լավ, ասացին Հայաստանը դեմարշ արեց։ Երկրորդ անգամ արդեն դա դեմարշ չի, դա արդեն դառնում է կարծես թե բնավորության գիծ, որը որ եւ մեզ պատիվ չի բերում, եւ մեր անվտանգության համար լրջագույն սպառնալիք է։ Երեկ Նիկոլ Փաշինյանը խուսանավեց ասել, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, չխոսեց նաեւ ինքնորոշման իրավունքի մասին։ Կարող ենք փաստել, որ հերթական անգամ Նիկոլ Փաշինյանը ձեռքերը լվաց Արցախից, թե այնուհանդերձ մենք որևէ պարտավորություն ունենք Արցախի նկատմամբ։ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ Արցախի անվտանգության երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունն է, ինձ համար ճիշտ ասած նորություն էր, բայց փաստացի նա ձեր հարցին պատասխանեց։ Դրանով ցանկանում եմ ասել, որ Հայաստանը Արցախի հետ կապված որևիցե պարտավորություն չունի այլևս,
ինչը շատ վատ եւ վտանգավոր նախադեպ է եւ սա լրջագույն հետևանքներ կարող է ունենալ, որովհետեւ աշխարհում չկա երևի թե երկրորդ նման պետություն, որ իր քաղաքացիների ճակատագրի նկատմամբ ինքը չունենա որևիցե հանձնարարություն։ Որովհետեւ մենք անընդհատ Արցախի մասին ենք խոսում, իբրև պետություն, հայկական երկրորդ պետություն եւ այլն, լավ ենք անում, բայց մոռանում ենք մի շատ կարևոր բան. Արցախում բնակվող մեր հայրենակիցները Հայաստանի քաղաքացիներ են եւ այդ Հայաստանի քաղաքացիների անվտանգության երաշխավորը Հայաստանի Հանրապետությունն է։ Չկա նման երկրորդ նախադեպ, երբ մի երկրի քաղաքացիների անվտանգության երաշխավորը լինի մեկ այլ երկիր։ Նման բան երևի թե համաշխարհային պրակտիկայում չկա, չենք հանդիպի։ Եվ այս բարագամ նման հայտարարություն անելը սա հող է նախապատրաստելու նաև Ադրբեջանի համար դիմելու ավելի կտրուկ գործողությունների, եւ երկրորդ, սա նշանակում է, որ Հայաստանը ընդհանրապես բանակցային որովիցե գործընթացում չի էլ կարող լինել, որովհետև կարող են նրան նաև չթողել, որ նա մասնակցի այլևս որովիցե բանակցային գործընթացի, ասեն դու ասում ես, որ դու չես անվտանգության երաշխավորը, Ռուսաստանը, ուրեմն մենք այդ հարցերը Ռուսաստանի հետ կկարգավորենք։ Ռուսաստանը իր աճկաչափով, իր տրամաբանությամբ ինչպես կկարգավորի այս խնդիրը, այլևս մենք որովիցե մեկից նեղանալու իրավունք չունենք, եթե գնում ենք այս տրամաբանությամբ։ Կրկնում եմ, սա շատ վտանգավոր քայլ է եւ սա շատ վտանգավոր ուղղություն է, որը ՀՀ-ի անկանխատեսելի հետևանքներ։ Տեսեք, Փաշինյանը չի հրաժարվում նախորդ շրջանում, հա, արած իր հայտարարություններից, Արցախը երբ Հայաստանը եւ վերջ եւ մշակունացած առումներով նույն ինքնորոշման իրավունքի մասին եւ այլն, եւ ասում է, երբ տունդ փլուզվում է, սկսում ես անկանոն շարժումներ անել։ Սա արտաքին քաղաքականության մեջ որևէ ձևակերպում ունի, մանևրում ենք թե իսկապես անկանոն շարժումներ են կանում, ինչ անհասկանալի է միջազգային հանրության համար։ Իմ սուբյեկտիվ կարծիքով, դա իմ անձնական տպավորությունը երեկվա ասուլիսից, որ դա վկայում է մի բանի մասին։ Հայաստանի արտաքին քաղաքականությունը բոլոր ուղղություններով ձախողվել է։ Դա վերաբերում է եւ Եվրոպական միությանը, դա վերաբերում է եւ Իրանին, դա նաեւ առաջին հերթին իհարկե վերաբերվում է Ռուսաստանի Դաշնությանը։ Բոլոր ուղություններում Հայաստանի արտաքին քաղաքականությունը ձախողված է։ Մենք եվրոպական ուղությունն ընտրում ենք իբրև այլընտրանք կամ փորձ Ռուսաստանի խանդը շարժելու, որ մենք տեսեք նաև այլընտրանք ունենք, որ եվրոպացիները կարող են գալ մեր անվտանգությունն ապահովել։ Եվրոպացիները ինչ որ 100 դիտորդ են ուղարկում անզեն, եւ այդ դիտորդները իրանց գործառույթներն ունեն, որը կապ չունի Հայաստանի անվտանգության հետ, դրա մասին էլ կխոսենք։ Բայց միևնույն ժամանակ մենք եվրոպացիների ներկայությամբ եվրոպական մայրաքաղաքներում բան ենք պայմանավորվում Ադրբեջանի հետ, որը որ Ադրբեջանը չի կատարում, դա ասես Նիկոլ Փաշինյանը, որ մենք Պրագայի եւ Բրյուսելյան հանդիպումները անարդյունավետ են եղել ըստ էության, որտեղ Ադրբեջանը իր ստանդարտ որովիցե պատասխանատվություն եւ պարտավորություն չի կատարում։ Մենք Հաագայի միջազգային դատարան ենք տանում հասցնում Լաչինի միջանցքի հարցը, լավ, տարանք հասցրեցինք, հպարտանում ենք, որ դատարանը հայանպաստ որոշում կայացրեց, բայց արդեն անցել է երկու շաբաթից ավել, արդեն երրորդ շաբաթն է, Լաչինի միջանցքը ինչպես եղել է փակ, այնպես էլ փակ է։ Եվ սրանով, որ Ադրբեջանը չի կատարում Լաչինի միջանցքի հետ կապված Հաագայի դատարանի որոշումը, նաև ես համարում եմ ձախողում այն առումը, որ եվրոպացի պաշտոնյաներն են իրենց հայտարարություններում օգնում են Ադրբեջանին չկատարելու Հաագայի դատարանի որոշումը։ Դիցուք Լուիս Բոնոն, Միացյալ Նահանգների ներկայացուցիչը ասաց, որ դրա համար նախատեսված է պատժամիջոցներ, բայց ելնելով իրավիճակից մենք չենք կարող պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, դա ոչինչ չի տա։ Սրանով կանաչ Լուիս վարելով Ադրբեջանում է, որ կարող ես նաև չկատարել այդ պարտականությունը։ Բայց միևնույն ժամանակ Եվրոպական միությունը շարունակում է ավելի փչացնել եւ ավելի վատ դրության մեջ դնել Հայաստանին։ Ինչ առումով ասում է, գիտեք, չի կատարում, բայց երևի թե պետք է մի հատ էլ ՄԱԿ-ի փաստահավաք առաքելություն ուղարկենք տեղում իրերի իրավիճակին ծանոթ։ Ինչ փաստահավաք առաքելություն, եթե միջանցքը փակ է, այդ փաստահավաք առաքելությունը էլ ինչ փաստեր պիտի հավաքի։ Փաստեր են պետք, Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է տրամադրել այդ փաստերը վիդեո նյութերով, լուսանկարչական ապարատների միջոցով արված նյութերով եւ այլն, եւ վերջապես դրա համար պետք չի հատուկ խումբ գա, եթե իր նպատակը միայն այդ է գալնա փաստեր հավաքելու համար։ Արբանյակների միջոցով հնարավոր է ֆիքսել, որ այդ միջանցքը փակ է այս բայդերությամբ։ Եվ մի հատ էլ բերել փաստավակ խումբ, մի հատ էլ այնտեղ
նոր կոնֆլիկտի պատճառ դառնալ ռուս խաղապաններու ես եվրոպացիների կամ ՄԱԿ-ի այլ անդամ երկրների ներկայացուցիչների միջև, դա մեզ վնասից բացի ոչինչ չի տալու։ Բայց մենք ինչու ենք, ով է այս եվրոպական ճարտարապետության հեղինակը։ Մենք ինչու բերեցինք եվրոպական միությանը, մցրեցինք մի պրոցեսի մեջ, որին երբեք եվրոպական միությունը չի մասնակցել։ Այսինքն մասնակցել է այնքանով, որքանով իդեմս Ֆրանսիայի որպես համանախագահ երկիր։ Բայց մենք էլ տեսանք, որ այդ համանախագահության ինստիտուտն էլ չաշխատեց, որտեղ հակառակ պարագայում 44 օրը պատերազմ չէր լինի։ Եթե ԵԱԿ Մինսկի խումբը իրոք աշխատեր, եւ եթե այս առաջի օրվանից հենց ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները սահմանապակ կոնտինգենտ մտցնային, որտեղ իրենց պատասխանատվության գոտին էր այդտեղ։ Բայց Միացյալ Նահանգները ընտրություններով էր զբաղված, Մակրոնն էլ վերկացավ մի օր, ինչպես ողջ իր տղամարդկությունը ցույց տվեց, ասեց, Ադրբեջան ահաբեկիչները օգտագործում են, դեռ հələ Ադրբեջանը պատասխան կտա։ Երկրորդ օրը այդ մարդը մոռացավ, ինչ էր ասում, ինչ ահաբեկիչ։ Այսինքն նման վերաբերմունքի մենք հերթական անգամ ենք արժանանում Եվրոպական միության կողմից, բայց մենք անընդհատ գնում ենք մեր քաղաքականությունը փորձ անելու դիվերսիֆիկացնել, մի բան չհասկանալով։ Նոր աշխարհակարգի ձևավորման փուլում ենք, մենք գտնվում նոր բազմաբևեր աշխարհակարգի պայմաններում, պետությունները, հատկապես Հայաստանի նման փոքր պետությունները, պետք է ձեռնպահ մնան կոմպլեմենտար քաղաքականություն վարելու փորձերից, որովհետև այս պայդրությամբ աշխարհակաղակական բևեռների միջև ընդհանում է պատերազմ։ Եվ եթե դու սկսում ես չափից ավել ակտիվություն ցուցաբերել, քո առաջ դրվում է հարց, դու կամ ես բևեռի հետ ես, կամ ես բևեռի հետ ես։ Եվ հիմա ցույց տվեց, մենք ցույց փորձեցինք լինել բոլոր բևեռների հետ, բայց մենք չհասկացանք, որ բոլոր բևեռներն իրար հետ այնպիսի հարաբերություններ ունեն, վատ, թշնամական, որ մեզ ստիպելու են և գործողությունների, և հայտարարությունների, և այլ որոշումների տեսքով հայտնել մեր դիրքորոշումը այս կամ այն բևեռի հետ կապված։ Եվրադիտորդներին բերեցին Հայաստան որպեսի հերթական ագրեսիան, հա, զսպվեր, մեր անվտանգության երաշխիքները ավելանան, և այլն, և այլն, բայց Նիկոլ Փաշինյանը երեկ ասաց, որ ամեն պահի վտանգը կա նոր էսկալացիայի, ընդ որում ոչ միայն Հայաստանի սահմաններում, այլև նաև Արցախում, ինչ են անելու այս իրավիճակում դիտորդները։ Դիտորդները արդեն, դա ես գնալով դրանում համոզվում եմ, դիտորդներն ունեն իրենց ծրագիրը, որը որ կապ չունի Հայաստանի անվտանգության հետ։ Պատահական չէ, որ Հայաստանում Միացյալ Նահանգների նորանշանակ դեսպանը այսպես ճանաչողական այց է կատարում Սյունիք, ճանապարհին կանգ է առնում Եղեգնաձորում գտնվող այդ եվրոպացի դիտորդների այսպես շտաբ բնակարանում, և այսպեսի հետաքրքիր հայտարարություն անում, ասում է, մենք որոշել ենք ակտիվորեն, մենք կհամագործակցենք ակտիվորեն միմյանց հետ, որովհետև մեր նաև ընդհանուր նպատակներ ունենք, և այդ ուղղությամբ մենք ակտիվորեն աշխատելու ենք։ Հիմա այստեղ հարց է առաջանում, Միացյալ Նահանգները եվրոպական դիտորդների հետ ի՞նչ ընդհանուր նպատակ պիտի ունենա, եթե ոչ մեկ նպատակ։ Եվրոպական դիտորդների շտաբ բնակարանը, որը գտնվում է Սյունիքի դարպասների մոտ, օգտագործել Իրանի տարածքը հսկելու համար։ Իսկ քանի գնում են դրանում համոզվում են, եւ այսօր պետք է հարց բարձրացնել այդ եվրոպացի դիտորդներին, տեղափոխել, թող գնան Տավուշում իրենց շտաբ բնակարանը դնեն, կամ գնան Վարդենիսում դնեն, հեռու մնան Իրանի սահմանից, որովհետեւ հակառակ պարագայում, եթե Աստված մի արած է, տարածաշրջանում սկսվեց պատերազմ, Իրանը ֆիքսելու է, Իրանը հայտարարել է, Իրանը հայտարարել է, բայց մենք դա վերագրեցինք, որ այդ հայտարարությունը Ադրբեջանին է վերաբերվում։ Իրանի ղեկավարը բառացի ասեց, Իրանը անթույլատրելի է համարում տարածաշրջանում օտարերկրյա զինված ներկայացվածությունը, այդ դիտորդների գոնե կեսը զինված է։ Եվ եթե Իրանը հիմնավորեց, որ նաև Եղեգնաձորի կետն է եղել Իրանի տարածքը սկանավորելու կենտրոններից մեկը, դրան գումարած նաև, ինչպես իրանցիներն են ասում, Ադրբեջանում առկա սիոնիստական կենտրոններին միացրեցին հանկարծ Եղեգնաձորը, մենք ըստ էության պիտի պատրաստենք, որ Իրանը մի օր հայտարարել է, ասել է, բոլոր այդ կետերը իմ համար օրինական թիրախներ են, եւ ես հարվածելու եմ այդ թիրախներին։ Երեք, այսպես ասած, արշալույսները խաղաղ չեն և Իրանում, և Իսրայելում, այս առումով ինչ վտանգներ եք տեսնում, պարոն Բալասանյան, որովհետև շատ քիչ տեղեկություն կա, հա, ի վերջո ինչ է կատարվում, և արդյոք այս անգամ ավելի լայնամասշտաբ պատերազմ է լինելու, և մենք, այսպես ասած, մղվելու ենք երկրորդ պլան։ Տեսեք, որպեսզի հասկանանք, թե ինչ է կատարվում, իհարկե տեղեկատվությունը քիչ է, բայց եթե մենք հավաքում ենք առկա այդ շրանքները տեղեկատվական Telegram ալիքներից, ինչ որ միջազգային մամուլից, ադրբեջանական ընդդիմադիր մամուլից, որը որ դեռևս չի կորցրել, այսպես խելամտության նշուններ է դեռևս պահում, մենք հասկանում ենք մի բան. Օրեր առաջ Ադրբեջանը ժամանել Իսրայելի
արտաքին հետախուզության պետը։ Դա փաստ է։ Հանդիպելա Իլհամ Ալիևի հետ։ Հիմա երկուսի խոսակցության թեման ինչը պիտի լինի Իրանը։ Այսինքն սա ֆիքսեցինք, որ ստեղ կա լարվածություն կամ հասունանումը լարվածություն։ Հիմա հաջորդը։ Ադրբեջան այս ժամանակ տեսչական այցով ՆԱՏՕ-ի զինվորականների պատվիրակությունը, որը ղեկավարում է ազգությամբ թուրք գեներալ, եկել են տեսչական այց կատարելու եւ տեսնելու ադրբեջանական զինված ուժերի վիճակը, զորանոցների վիճակը։ Հիմա դա օֆիցիալ է ասվում, որ եկել են դիտարկելու զորանոցների վիճակը, բայց նաեւ տեղեկություն կա, որ թվով 90 իսրայելական ինքնաթիռ է այսօր տեղակայվում ադրբեջանա-իրանական սահմանին, ադրբեջանի կողմից օկուպացված ջրականի, ուրեմն վարանդայի եւ այդ մյուս հատվածներում հիմնական իրենց բազան լինելով վարանդայի օդանավակայանը։ Սա էլ է փաստ։ ՆԱՏՕ-ի նախկին բարձրաստիճան Պաշտոնյանն էլ Հայաստանը այսօր էլ Հայաստանը ժամանել, բայց հիմա էլ ՆԱՏՕ-ի եվրոպական ուժերի հրամանատարի տեղակալը բրիգադի գեներալ այս օրերին գտնվում է Բաքվում։ Այսինքն ակնհայտ է, որ տարածաշրջանում պայթյուննա լինելու։ Ակնհայտ է, Իրանը երեկ ասում է, որ զորքերը բերում են համար 1 մարտական պատրաստության վիճակի։ Իսրայելում տեղեկություն է ստացվում, որ իսրայելական բանակն էլ է բերվում մարտական պատրաստության առաջին վիճակի։ Բոլորի համար անսպասելիորեն Իրանը շտապ արագացված ընթացակարգով սկսում է կարգավորել իր հարաբերությունները արաբական աշխարհի հետ։ Ինչու է կարգավորում, որպեսզի երբ որ պատերազմը սկսվի, արաբական աշխարհի կողմից Իրանը հարվածներ չստանա։ Սաուդյան Արաբիայի շատ արագ Չինաստանի միջնորդությամբ ստորագրվեց դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին պայմանագիրը, արդեն հաջորդը տեղեկատվությունը տարածվում է, որ Բահրեյնի հետ է դիվանագիտական հարաբերությունները վերականգնում, հերթի մեջ Եգիպտոսն ու Հորդանանն են։ Եթե մենք պլյուս Մոսկվայում այսօրերին տեղի է ունենում Իրանի, Ռուսաստանի, Սիրիայի եւ Թուրքիայի ուրեմն ներկայացուցիչների հանդիպումը, որի ժամանակ պլանավորվում է վերջնականապես կարգավորել սիրիական թնջուկը, Սիրիայի նախագահ Ասադը Մոսկվայում է եւ հայտարարում է, որ Թուրքիան պիտի դուրս բերի իր ուժերը։ Ինչի համար է Իրանը այս ամեն ինչն անում, որպեսզի այն ուժերը, պրոքսիները, որ իր ձեռքին կա, Հեզբոլան, Համասը, Իրաքում գտնվող շիական ոստիկանություն եւ այլն, սրանք ազատվում են նոր պատերազմում օգտագործելու համար, դուրս է բերելու իր պրոքսիներին Սիրիայից, դուրս է բերելու իր պրոքսիներին Իրաքից։ Իրանը պատրաստվում է մեծ պատերազմի եւ այս առումով հլա հարցական է Իսրայելը, այսպես որ ամպագորգոր հայտարություններ են անում, Իսրայելը կարողանալու է դիմակայել այդ ամեն ինչին, բայց դա մեր համար ամենահետաքրքիրն ու կարևորն է։ Ադրբեջանը այսօր դառնում է առաջամարտիկ այդ պատերազմում։ Իլհամ Ալիևը իր պետությունը տանում է կործանման հանուն անգլո-սաքսերի եւ այսպես ասած սիոնիստական ուժերի եւ ռեժիմների գաղափարների եւ շահերի։ Եվ այս բարակայ մենք պետք է ոչ միայն պատրաստ լինենք նոր պատերազմի, այլ մենք պետք է պատրաստ լինենք շատ արագ վերցնելու ինչ-որ տարածքներ, առաջերտին Շուշին պիտի լինի մեր թիրախը, որտեղ երբ որ իրավիճակը լարվեց եւ բոլորը բոլորի դեմ կռիվը սկսվեց, մեր դաշնակիցների, մեր գործընկերների հետ պայմանավորվածությամբ մենք պիտի շատ արագ օգնենք Իրանին վերցնելու Շուշին, օգնենք Իրանին վերցնելու Ադրուտը։ Սրանք խնդիրներ են, որ պիտի լինի մեր ռազմաքաղաքական ղեկավարության արչեւ, այլ ոչ թե հայտարեն ասեն, դե գիտեք ոչինչ չի ստացվել, կռիվը լինելու է, մենք ամեն ինչ կանենք, որ կռիվը չլինի, բայց դե ամեն դեպքում կռիվը լինելու է։ Ադրբեջանը խուսափ չի հրաժարվել Արցախում նոր ցեղասպանություն իրականացնելու քաղաքականությունից։ Հիմա ստեղ հարցը երկրորդ տրամաբանական հարցն առաջանում, եղբայր, եթե Ադրբեջանը չի էլ հրաժարվել այդ քաղաքականություն, դու Ադրբեջանը ի՞նչն ես բանակցում։ Հիմա ինչու ես շառնակում այսպես կոչված խաղաղության պայմանագրի շուրջը։ Ինչի մասին ենք մենք բանակցում։ Ավելին, ուղիղ բանակցություններ են կան նաև Ստեփանակերտ, Ադրբեջան ձևաչափով։ Ինչ է սա իրենից ենթադրում պարոն Վալասանյան, եւ այս իրավիճակում որքանով է համահունչ այն, որ մենք Արցախից ունենք փաստացի խորհրդարանական ուժերի կողմից մեկ հայտարարություն, և նաև վերջին շրջանում տեսանք հակառուսական ակցիաներ նաև Արցախում։ Ինչի վերաբերյալ գոնե հայտարարության մեջ որևէ դատապարտող տող չկար Արցախի ու քաղաքական ուժերի կողմից։ Այն ինչ որ կատարվեց Արցախում խաղապահների հետ կապված, դա ինձ համար ըստ էության նոնսենս էր, որովհետև դու չես կարող, դու բարոյական իրավունք ունես քեզ կերակրող ձեռքի կտրել կամ քայլեր կատարել, որոնք ուղղված են այդ ուրեմն ուժի դեմ։ Այն, որ այսօր Արցախը ստանում է լավից վատից ծննդամթեր եւ ստանում է դիզվարելի եւ այսօր Արցախում սոցիալական բունտ չկա, դա միակ շնորհքը դա ռուս խաղապահներինն է։
Հա, բայց հակառակ թեզն էլ կա, հա, ասում են ռուս խաղապահների քթի տակ 3 ոստիկան սպանվեցին, ինչու՞ ռուս խաղապահները շուտ չհասան։ Հիմա տեսեք, սրա հետ կապված է լավականին հետաքրքիր հարցադրումները, այստեղ առաջանում եւ այստեղ հարցեր կան։ Նախ այդ բանը որ դրած էր, կամերաները որ դրած էր, դրանք ում տեսախցիկներն են, հայկական թե ադրբեջանական։ Որտեղ էլ է հայկական տեսախցիկներն են։ Այդտեղի ներվում է, որ այ միջև մեքենան այն ծերից մոտենում է այդ բախման վայր, մի 10 րոպե անցնում է։ Երևում է, որ դրանք ոտով իջնում են։ Բայց 10 րոպեվա ընթացքում հնարավոր չէ ռադիոկապով տեղեկացնել, որ այնտեղ դարան է լինելու։ Մի գնացեք այդ կողմ։ Սա մեկ։ Ու այս հարցի ոչ մեկ չի պատասխանում։ Երկրորդ, ինչի էին ոստիկանները առանց զրահապատ մեքենայով շրջում ադրբեջանցիների քթի տակ։ Սա երկու, այսինքն ինչու Արցախի ոստիկանությունը մինչև օրս բերված չի մարտական պատրաստության ամենաբարձր աստիճանի եւ ինչու Արցախի ոստիկանությունը Արցախի մեջ չի շրջում թեթև զրահավորված զրահապատ մեքենաներով։ Ինչի ծանր զինտեխնիկա չի բաժանվում Արցախի ոչ։ Ես չեմ ասում Արցախի ոստիկանները Ստեփանակերտի վերածննդի հրապարակում տանկերով պատտվեն, չէ, բայց թեթև զրահապատ մեքենաները, հետևակի մարտական մեքենաներ, նրանք պետք է նաեւ որպես ոստիկանություն ունենան։ Եվ երրորդը, ռուս խաղապահները, որոնք ընդհանուր նրանց թիվը մոտ 3000-ը չի անցնում, նրանք չեն կարող ամեն մեքենայի ղեկին մի հատ խաղապահ դնել, որ հսկեն, որ հանկարծ իրավիճակը այնտեղ բան չանի, չլարվի։ Դրա Արցախի ներսում անվտանգության ապահովողը ժողովրդի, առաջի հերթին Արցախի ոստիկանությունը։ Ալիևը թույլ չի տալիս, որոշվել է, որ Արցախը պետք է ապառազմականացվի։ Դե գիտեք ոնց, ովքեր որ լուրջ են ընդունել Ալիևի արտահայտությունները եւ տուրք են տալիս Ալիևի սպառ լիկներին, մարդկանց են պաշտոնի նշանակում ազատում նաև Ալիևի հրահանգով եւ նաեւ իրենք շատ լավ հասկանալով, որ Ալիևը ուզում է ցեղասպանություն իրականացնի Արցախում, հավատարիմ են մնում իրենց խոստումներին, երևի թե կամ պայմանավորվածություններին, եւ ձեռնպա են մնում կտրուկ գործողություններից ու զինվելուց։ Դա արդեն կներեք, ոչ ռուս խաղապահի խնդիրն է, ոչ Իրանի խնդիրն է, ոչ Արգենտինայի խնդիրն է, ոչ էլ Բուրկինա Ֆասոյի խնդիրն է։ Դա Արցախի իշխանությունների խնդիրն է։ Եթե Արցախի իշխանությունը չի ուզում ինքնապաշտպանվել, եթե Արցախը չի ուզում ինքնապաշտպանվել, եթե Արցախը համակերպվել է, որ Շուշին մնալու է Ադրբեջանին, եթե Արցախը համակերպվել է, որ մի հատվածից մի հատված իրենք պետք է տեղաշարժվեն, այսպես զարտուղի ճանապարհներով չօգտագործելով մայրուղիները, դա արդեն կներեք ոչ մեկի խնդիրը չի։ Մեղավորը պետք է, մեղավորությունը ով է դրա պատասխանատուն, պետք է փնտրել այնտեղ երևի։ Որովհետև հակառակ պարագայում որևիցե ռեակցիա չի լինում, երբ որ մի քանի հոգով դուրս են գալի միտինգ է։ Միտինգ ում դեմ եք անում։ Բա ուր է Արցախի իշխանությունների դիրքորոշում ես հարցում։ Ինչի այդ մարդիկ բերման չեն ենթարկվում։ Ինչի այդ մարդիկ այնքան իրենցից ուժ են ներկայացնում, հա, որ Արցախի պետնախարարն է գնում իրանց հետ բանակցելու։ Ինչի շուրջ են բանակցում։ Այս հարցերին թող բանանեն։ Հանքավայրը համատեղ, այսպես ասած, օգտագործելու մասին էր անգամ խոսվում, պարոն Վարասանյան։ Պարոն Սարոֆյան, ես մի անգամ էլ եմ ասել, եթե հանքավայրի համատեղ օգտագործման հայտարարություններ են անում մարդիկ, ու դա նորմալ է, այսինքն սրա վերաբերյալ հակազդություն չկա, եթե գտնում են, որ Սարսանգի ջրամբարի հետ կապված ադրբեջանցիները կարող են տեսչական այց կատարել, ստուգել տենալու նորմալ է, ու դա համարվում է նորմալ, ուրեմն երևի թե իմ եւ ձեր համար նորմալ է։ 4 քաղաքական ուժ հայտարարությամբ հանդես եկան, հա, ամբողջ խորհրդարանը Արցախի, եւ դրա վերաբերյալ Հայաստանից որևէ արձագանք չկա։ Անդրադառնանք նաեւ այս հայտարարությանը, հա, որքանով էր այն ստեղծած իրավիճակին համահունչ, եւ հայտարարություններից բացի ինչ կարող է անել այսօր Արցախի քաղաքական էլիտան։ Արցախի քաղաքական էլիտան պիտի երևի թե մի բան հասկանա, որ նաև վարչապետը Հայաստանի այդ մասին ասեց, Արցախի անվտանգության երաշխավորը այլևս Հայաստանը չի։ Արցախի անվտանգության երաշխավորը վարչապետի խոսքերով Ռուսաստանի Դաշնությունն է, եւ եթե այդ տրամաբանության մեջ ենք նայում, ուրեմն Արցախի քաղաքական էլիտան մի բան պետք է հասկանա առաջ հերթին, իրանք ինչ են ուզում ընդհանրապես։ Ես հայտարարությունները նայում եմ, այնտեղ հստակ չի ասում, ինչ են ուզում այդ մարդիկ, լավ, ինչով են իրանք տարբերվում, ասենք ինչով է իրանց տեսակետը տարբերվում Արայիկ Հարությունյանի տեսակետից։ Լավ, հայտարարություններ են անում, այդ ամեն ինչը հասկացանք։
Կա արդյոք սկզբունքային տարբերություն իրենց արտաքին քաղաքական դիրքորոշման եւ ասենք Արայիկ Հարությունյանի արտաքին քաղաքական դիրքորոշման հետ։ Իրանք էլ են կարծում, որ Արցախի անվտանգության երաշխավորը բացարձակապես Ռուսաստանն է, թե օրինակ այս արտաքին քաղաքական ուժերը նշում են, որ Արցախը պիտի դիվերսիֆիկացնի իր արտաքին քաղաքականությունը եւ ասենք օրինակ չգիտեմ Կատալոնիան, որ էլի այդ անջատողական շարժումներ ապամ, իրանք այդ Կատալոնիայի ճանապարհով պետք է գնան եւ եվրոպացիները պիտի լինեն իրենց անվտանգության երաշխավորը օրինակ։ Իրենք էլ են համամիտ, որ փաստավակում պիտի գա Լաչինի միջանցքում իրադարձությունը ծանոթանալու համար։ Իրենք էլ են համամիտ, որ Եվրոպական միությունը, որի սիրտը ցավում է ամեն օր Արցախի համար, մինչեւ օրս մի պարկ ալյուր չի ուղարկել Արցախի ժողովրդին։ Եթե ես ամեն ինչի պատասխանը տամ, մենք էլ կհասկանանք ձեր հետ միասին, թե ինչով են տարբերվում Արցախի քաղաքական կուսակցությունների հայտարարությունները եւ արտաքին քաղաքական դիրքորոշումը Արցախի իշխանությունների արտաքին քաղաքական դիրքորոշումից։ Այս պայդրությամբ, հա, դատապարտում են եւ այլն, բայց հստակ նշված չի, թե իրենք իրենց տեսականը որն է, ո՞նց են իրանք պատկերացնում Արցախի ապագան, սա մեկ։ Երկրորդ, որ աշխարհակաղակական բևեռի հետ են իրենք պատկերացնում Արցախի ապագան, սա էլ երկու։ Այս երկու հարցերի պատասխանը Արցախի քաղաքական էլիտան, ի նկատի ունեմ ընդդիմադիր կուսակցություն, հստակ պիտի տան։ Հստակ պիտի տան, որ Արցախի ժողովուրդն հասկանա, այ Արայիկ Հարությունյանը սա սենց ի նկատի ունի եւ իր քաղաքական տեսականը սա է։ Այս քաղաքական ուժը սենց ինը, հիմա մենք հասկանանք ու մենք ընտրում։ Իրանց հետևից են գնում, թե իրանց հետևից են գնում։ Թե չէ այդպես պահիտակ ինչ-որ հայտարարությունները արվում եւ վերջ, այս այն մտա։ Ռուբեն Վարդանյանն ասաց, որ հիմա անթույլատրելի է Արցախում պարակտումը, հետեւապես հակառակ կարծիքներ շատ զգուշ են վերաբերվում դրան։ Պարակտումը իհարկե անթույլատրելի է, բայց արտաքին քաղաքականության մասին դիրքորոշում հայտնելը դա պարակտում չի։ Մարդիկ պետք է հստակ իմանան, այս կուսակցությունը, այս դիրքորոշումը, այն կուսակցությունը, այն դիրքորոշումը։ Եվ մարդիկ պետք է նաև հարցադրումներ անեն։ Լավ, մենք դեռևս շարունակում ենք ինքնորոշումը համարել Արցախի արտաքին քաղաքականության հիմնական ուղղություն, թե մենք համակերպվել ենք այդպես ինտեգրացիոն ինչ-որ գործընթացների հետ, որի մասին անընդհատ ինչ-որ խոսվում է։ Հիմա մենք ինչ ենք ուզում։ Մենք Ամերիկայից ինչ ենք ուզում, որ մեզ ճանաչի։ Մենք Եվրոմիությունից ինչ ենք ուզում, որ մեզ ճանաչի։ Մենք Ռուսաստանից ինչ ենք ուզում եւ մենք Իրանից ինչ ենք ուզում։ Այս հարցադրումը վերաբերում է նաեւ Հայաստանի քաղաքական ուժերին եւ որքանով են իրենք հստակեցրել, հա, նույն հայաստանյան ընդդիմությունը, թե խորհրդարանական, թե հիմնական ակտիվ ուժերը, թե ի վերջո իրենք ինչպես են տեսնում արտաքին քաղաքական վեկտորը։ Ես նայել եմ Հայաստանի ընդդիմադիր ուժերի ցավոք սրտի տեսակետներն էլ կարծես այդքան չեն առանձնանում հստակությամբ։ Որտեւ Հայաստանի ընդդիմադիր ուժերն էլ չեն հասկանում այդ ուժերը, իրանց լավ, իրանց արտաքին քաղաքականության օրակարգը որն է։ Իրանք ինչ են կարծում, Հայաստանը պետք է վերջնականապես մի ուղությամ գնա, թե Հայաստան ամեն դեպքում պետք է մանևրի։ Հայաստանը պետք է ինտեգրացիոն գործընթացներում ունենա իր սկզբունքայնությունը, թե Հայաստանը պիտի միանա այլ ինտեգրացիոն գործընթացների, որը որ չի բխում տարածաշրջանի ինտեգրացիոն գործընթացներից։ Հայաստանը արտաքին քաղաքականության մեջ պիտի սահմանափակվի կամ պիտի ընտրությունը կատարի հոգուտ արևելքի հյուսիսի հարավի, թե պետք է ընտրություն կատարի հոգուտ արևմուտքի։ Այս հարցերի պատասխաններն էլ ընդդիմությունը կարծես թե իր այսպես ձևակերպումներում եւ հայտարարություններում սկզբունքորեն չի տալիս թափանցիկ պարզ։ Դրա համար էլ մեզ համար էլ անհասկանալի, թե արտաքին քաղաքականության ինչպիսի վեկտոր են նրանք ցանկանում որդեգրել, կամ ինչ որն է լինելու նրանց արտաքին քաղաքականության ուղղությունը, եթե վաղը, ասենք օրինակի համար, տեղի ունենան գործընթացներ Հայաստանում եւ Հայաստանում տեղի ունենա օրինակ իշխանափոխություն։ Իշխանության գա դիցուտ մի հատ ուրիշ քաղաքական ուժ, որը որ եսպայն ընդդիմադիր է այս քաղաքական ուժին, որն է լինելու նրանց հետեւապես առանց հստակեցնելու, հա, այս դիրքորոշումը հնարավոր է հասնել Նիկոլ Փաշինյանին, այսպես ասած, գահանկեցանելու։ Ես ճիշտ ասած, այդ ներքաղաքական գործընթացների մեջ այդքան շատ մասնագիտական առումով չեմ խորացել, բայց ես մի բան գիտեմ հստակ։ Քաղաքական ուժերը ներքաղաքական առումով, ներքին կյանք, ներքին տնտեսական կյանք եւ այլն
կրթական համակարգ, ինչպիսի դիրքորոշում ունեն, դա այլ հարց է, բայց ես դիտարկում եմ դա իմ մասնագիտական տեսանկյունից. Եթե քաղաքական ուժերը հստակ չեն հայտարարում, որն է իրանց արտաքին քաղաքական ուղղությունը, որն է իրանց արտաքին քաղաքական վեկտորը, ում լսում ես, ասում այո, մենք դիտ այդ կարգավորենք, մենք չենք կարող առանց ՀԱՊԿ-ի, մենք չենք կարող առանց ԵԱՏՄ-ի, բայց իրանք, երբ որ հնարավորություն են ունեցել արտաքին քաղաքականություն օրինակ իրականացնելու, շատ զարմանալիորեն նույն նախապատվություն տվել են նաև Եվրոպական Միությանը։ Հետևաբար հասկանալի չի, լավ, այս քաղաքական ուժերը, հիմա այս կոմեն թե այն կոմեն, հիմա եկել է, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանը ժամանակին ասում, եկել է լրջանալու պահը անկեղծ։ Հիմա արդեն դիվանագիտություն խաղալ, մանևրելու շանսերը եւ Հայաստանի ներսում, եւ Հայաստանից դուրս շատ սարսափելի կերպով փոքրացել է։ Հիմա պետք է հստակությունը ցվի, իրանք այս կողմն են, թե այն կողմն են։ Իրանք այս վեկտորից են, թե այն վեկտորից են։ Դրանով էլ մեր երկրի ազգաբնակչությունը կհասկանա, ում օգտին ընտրություն կատարել։ Իսկ ինչ է հուշում Վրաստանի փորձը, պարոն Վալասյան, մենք տեսանք ինչպիսի, հա, մեծ աղմուկ բարձրացեց ընդամենը մի օրինագից, դա կապեցին Ռուսաստանի հետ նաև ինչ որ կերպ, սակայն այն փորձագետների կարծիքները, որ երկրորդ ճակատ է բացվելու այնտեղ Ռուսաստանի դեմ, կարծես թե չստացվեց։ Հիմա այդ երկրորդ ճակատը կրկին, այսպես ասած, արկախված է մեր գլխին։ Ես կարծում եմ Վրաստանից դեռևս Վրաստանի վրայից այդ երկրորդ ճակատ բացվելու վտանգը դեռևս չի հեռացել։ Այս պայդրությամբ ընդդիմությունը դադար է վերցրել, բայց դա չի նշանակում, թե նոր գործողություններ չեն լինելու։ Վրաստանի իշխանությունները լինելով տարածաշրջանում ամենից արևմտամետ իշխանությունները բոլոր ժամանակներում, թե Վրաստանը միշտ էլ աչքի ընկել իր արևմտամետությամբ, շատ հստակ հասկացան, թե ինչ է կատարվում տարածաշրջանում եւ հստակ կարողացան գոնե ժամանակավորապես վտանգը Վրաստանի վրայից հեռացնել երկրորդ ճակատ դառնալու, որովհետեւ Վրաստանի իշխանությունները շատ լավ հասկանում են, Վրաստանի ազգային պետական շահը չի համապատասխանում երկրորդ ճակատ բացելու առաջարկություններին, որոնք Վրաստանին արվում է արևմուտքի կողմից։ Դա արևմուտքի այս ռոպեական խնդիրը կարգավորելու հարցն է, ուշադրությունը շեղելու Ռուսաստանից դեպի նաև երկրորդ ճակատ, բայց վրացիները շատ լավ հասկանում են, որ պատասխանը եւ իրադարձությունները կարող են շատ անկանխատեսելի կերպով զարգանան հենց վրաց պետության համար։ Դրան զուգահեռ վրացիները նաև շատ լավ հասկանում են, որ եթե իրենք այսպիսի քաղաքականությունը շարունակեն վարել, տնտեսական առումով, անվտանգային առումով Վրաստանը լուրջ օգուտներ է ունենալու։ Հիմա ժամանակն է, որ մենք են հասկանանք, չպետք է մտնենք աշխարհակաղակական այս բախումների մեջ։ Հայաստանի, Վրաստանի, մյուս փոքր պետությունների համար սա մահացու է։ Արդեն ուշ չէ։ Կարծում եմ դեռևս ուշ չէ։ Կարծում եմ դեռևս մենք, եթե կարողանում ենք հստակություն մտցնել մեր արտաքին քաղաքականության մեջ, կարողանում ենք ունենալ տղամարդկություն հայտարարելու, քաղաքական կամք հայտարարելու, որ ժողովուրդ մեր արտաքին քաղաքականության եվրոպական ուղղությունը ձախողվել է։ Մենք ցանկացել ենք եվրոպացիների միով, մենք հավատացել ենք, միամտություն ենք ունեցել, փորձ չենք ունեցել, անփորձ ենք եղել, մենք հավատացել ենք, որ եվրոպացիները կարող են տարածաշրջանում ինչ-որ բան անել, բայց հետևելով նաև Վրաստանում տեղի ունեցող իրադարձություններին, հիմա արդեն հստակ հասկանում ենք, որ Հայաստանը պետք չի դնել այդ վտանգի տակ։ Ախր Վրաստանը կարող ենք օգտագործենք, հասկանում եք, որ ոնց առաջա։ Բայց նաև այդ փորձը ցույց տվեց, որ օտարերկրյա գործակալները կարող են հանգիստ դուրս գալ փողոց, ասել մենք ոչ գրանցվելու ենք, ոչ էլ թափանցիկ ենք աշխատելու, ու այդ օրինագիծն էլ հետ կանչվեց, այսինքն վաղը, եթե հանկարծ այդպիսի համարձակություն գտնվի այս կամ որևէ իշխանության կողմից, այդ գործակալները նաև Հայաստանի դեմ են դուրս գալու։ Ես կարծում եմ նման օրինագիծ նաև Հայաստանի այս պայդրությամբ կենսական անհրաժեշտություն ունի, եւ մենք պետք է հղում անենք, եկեք հղում անենք արևմտյան ֆարային, եկեք հղում անենք, ինչպես վրացիներն արեցին իմիջիայլով, ոչ մի ստորակետ չէին փոխել վրացիները, վերցրել էին այդ օտարերկրյա գործակալների վերաբերյալ Միացյալ Նահանգների 1938 թվականի օրենքը, մեկին մեկ, անգամ ստորակետ չէին փոխել, բայց Միացյալ Նահանգները այսպես ավելի հարամաչելի ձևով աշխարհին ապացուցում է, որ 2-ին գումարած 2-ը միշտ չի, որ 4-ը։ Եվ այսօր արդեն Կանադայի իշխանություններն են հայտարարությամբ հանդես գալիս, ասում են, մենք էլ մեր մոտ պիտի ընդունենք այդ օրենքը, որովհետև Չինաստանի կողմից ֆինանսավորող կամ չինական հասարակական կազմակերպությունների գործունեությունը մեզ սկսում է անհանգստացնել։ Այսինքն այն ինչ որ կարելի է Յուպիտերին, ասենք չի կարելի ցլին կամ հակառակը։ Հիմա այս պարական մենք եւս պիտի այդ ուղությամ գնանք։ Այո,
կապ չունի որ երկրից է ֆինանսավորվում այդ հասարակական կազմակերպությունը։ Դա կնի հասարակական կազմակերպություն, կայլի ընթացքում լրացումներ կատարել եւ կրոնական կազմակերպություններին մցնել դրա մեջ, որոնք ունեն դրսից ֆինանսավորում կամ հայտարարում են, որ մենք օտարերկրյա գործակալ ենք, շարունակում են աշխատել կամ պետք է փակվեն։ Միջազգային իրավունքը մեր համար գերակա է, մենք իբրև տարածաշրջանում դեմոկրատիայի կղզյակ, մենք պետք է շարժվենք այդ ճանապարհով, մենք պետք է հասնենք մարդու իրավունքների, մարդու համընդհանուր իրավունքների պաշտպանության Հայաստանի Հանրապետությունում, եւ այն գործակալները, որոնք այսօր աշխատում են այն 5-րդ շարասյունը, որի մասին ասում է վարչապետը, եւ ես համաձայն եմ դրա հետ, որ այո, Հայաստանում կա 5-րդ շարասյուն, որը աշխատում է ոչ Հայաստանի շահերին նպաստ, այդ շարասյունը պետք է բացահայտվի եւ նրա գործունեությունը պետք է կասեցվի։ Իսկ որն է Հայաստանում այդ 5-րդ շարասյունը, որտեղ կարծես թե այդ 5-րդ շարասյունը միշտ համահունչ էր Նիկոլ Փաշինյանի քայլերի հետ։ Երբ որ կընդունվի օրենք կամ օրենքի նախագիծ կմցվի ազգային ժողով, մենք կտեսնենք, որ կազմակերպություններն են շատ ջանասիրաբար պայքարում, որ այդ օրենքը չանցնի, ըտեղ էլ մեր համար պարզ կլինի, թե 5-րդ շարասյունը Հայաստանում ովքեր են։ Այդ 5-րդ շարասյունը ժամանակին նաև օգտակար էր Նիկոլ Փաշինյանին։ Ես չգիտեմ ում ինչա օգտակար, ես անթույլատրել եմ համարում գործակալական ցանցի օգտագործումը անձնական, նեղանձնական, ներկուսակցական շահերի սպասարկման համար, բայց ես այո պնդում եմ եւ համակարծիք եմ նաեւ ղեկավարության հետ Հայաստանի, որ եթե կա այդ շարասյունները, որոնք խանգարում են Հայաստանի զարգացմանը, դրա կատալիզատոր պետք է ծառայի օրենքի նախագիծը։ Եվ Վրաստանի իշխանությունները, ես կարծում եմ, նաև պատահական չմցրեցին այս օրենքի նախագիծը շրջանառության մեջ, նրանց համար արդեն ակնհայտ դարձա, որ կազմակերպություններն են դրանք։ Եվ վաղ թե ուշ տարբեր պատճառներով այդ կազմակերպությունները դադարեցնելու իրենց գործունեությունը Վրաստանում։ Նույնը նաև պետք է անենք մենք, որովհետև մենք տարածաշրջանային, տարածաշրջանում դեմոկրատիա եւ մարդու իրավունքների կղզյակ ենք։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։